Եկեք այստեղ որոշ խնդիրներ լուծենք։ Արտաքին եռանկյուններից յուրաքանչյուրի պարագիծը 30 է։ Այսինքն, եթե ես գումարեմ այս կողմը, ահա, գումարեմ նաև այս կողմը եւ այս կողմը, ապա ես գումարեմ կստանամ 30։ Եվ դա ճիշտ է այս արտաքին բոլոր 5 եռանկյունների համար։ Հետո խնդիրը մեզ ասում է, որ F, G, H, I, J հնգանկյան պարագիծը 50 է։ Մեզնից պահանջվում է գտնել, ահա այս ամբողջ աստղի պարագիծը։ Եկեք նախ ցույց տամ, թե որն է մեր աստղի պարագիծը եւ հետո լուծենք խնդիր։ Ուրեմն աստղի պարագիծը ինչ է լինելու։ Ահա, այս կողմի, ուրեմն այս կողմի եւ բոլոր եռանկյունների համար միայն վերցնում ենք ահա այս արտաքին մասը։ Ահա, եւ դրա գումարը կլինի հենց մեր աստղի պարագիծը։ Ահա, խոսքը գնում է այս աստղի մասին։ Ուրեմն, եւ հիմա եկեք արդեն հասկանանք, թե ինչպես կարող ենք այդ խնդիրը լուծել։ Դե մենք, քանի որ ունենք հնգանկյան պարագիծը եւ գիտենք ամեն եռանկյան պարագիծը, մենք ուղղակի կարող ենք գումարել այս 5 եռանկյունների պարագիծները։ Եվ պարզ է, որպեսզի ստանանք ամբողջ աստղի պարագիծը, մեզ պետք է հանենք ահա այս հնգանկյան կողմերը, եւ դա մենք արդեն իսկ ունենք ունենալով հնգանկյան պարագիծը։ Այսինքն արդյունքում հաշվարկը կատարելու համար մենք ուղղակի նախ կհաշվենք 5 եռանկյունների պարագիծները, այսինքն 5 անգամ 30, որը մեզ մոտ հավասար է լինելու 150-ի, եւ հետո այս 150-ից մենք կհանենք հնգանկյան պարագիծը։ Ահա, ուրեմն կհանենք 50 եւ արդյունքում կստանանք 100։ Այսինքն մեր աստղի պարագիծը հավասար կլինի 100-ի։ Հիմա անցնենք հաջորդ խնդրի։ Ահա այստեղ մենք պետք է որոշենք այս քառանկյան մակերեսը։ Իրականում մենք դեռ չենք հանդիպել այս տեսակի քառանկյան, բայց այն ունի անուն։ Մենք այս տեսակի քառանկյունները անվանում ենք սեղան։ Բայց քանի որ դրա հատկությունները մենք չգիտենք, մենք նրա մակերեսը կգտնենք 5 ձևով։ Այն կբաժանենք մասերի։ Ուրեմն եկեք բաժանենք մեզ հայտնի, կարելի ասել, 2 մասերի։ Եվ ահա, ուրեմն մենք այստեղ կդիտարկենք ահա այս եռանկյունը, կհաշվենք նրա մակերեսը եւ հետո կգումարենք այս ուղղանկյան մակերեսին։ Ահա, շատ լավ։ Դե եկեք սկսենք հեշտից, եկեք հաշվենք ուղղանկյան մակերեսը։ Ուրեմն եկեք մի քանի հաշվարկներ նույնպես անենք, քանի որ ահա այս վերևի մասը հավասար է 6-ի, եւ եթե մենք այստեղ տարելենք զուգահեռ, ապա այստեղը պետք է առաջանա 90, եւ այստեղ մեր երկարությունը նույնպես պետք է հավասար լիներ ահա 6-ի։ Այսինքն, եթե 9-ից էլ հանենք 6, կհետևի, որ այս մասի երկարությունը 3 է։ Հիմա եկեք նախ հաշվենք ուղղանկյան մակերեսը։ Դե կարենք այսպես գրենք, այս ուղղանկյուն դա հավասար է լինելու 6 անգամ 7, եւ արդյունքում մենք այստեղ կստանանք 42։ Շատ լավ։ Եվ հիմա եկեք նաեւ հաշվենք եռանկյան մակերեսը։ Դե մենք այստեղ տեսնում ենք, որ ունենք ուղղանկյուն եռանկյուն, եւ մենք գիտենք, որ ուղղանկյան եռանկյան մակերեսը հաշվելու համար մենք պետք է բազմապատկենք էջերը եւ բաժանենք 2-ի։ Ուրեմն մենք արդեն իսկ ունենք էջերից մեկը, որը տեսանք, որ հավասար է 3-ի, եւ միանգամից նաեւ պարզ է, որ ունենք նաեւ երկրորդ էջը, քանի որ այս կողմը պետք է հավասար լինի ահա այս կողմին, քանի որ ունենք ուղղանկյուն, այսինքն այստեղ նույնպես ունենք 7։ Եվ արդյունքում այս եռանկյունը հավասար է լինելու 3 անգամ 7 բաժանած 2-ի։ Ուրեմն 3 անգամ 7 մեզ մոտ կլինի 21, եւ եթե դա էլ բաժանենք 2-ի, ապա կստանանք 10.5 տասնորդական։ Ահա, հիմա ունենալով այս 2 մակերեսները, մենք դրանք ուղղակի կարող ենք գումարել իրար, ահա, եւ մենք արդյունքում կստանանք մեր ամբողջական պատկերի սեղանի մակերեսը։ 42-ին եթե գումարենք 10.5 տասնորդական, արդյունքում կստանանք ուրեմն 52.5 տասնորդական։ Ահա սա կլինի մեր սեղանի մակերեսը։ Եկեք եւս մեկը լուծենք։ Ահա այստեղ դուք տեսնում եք այս տարօրինակ պատկերը։ Ինչպես կարող ենք որոշել դրա պարագիծը, եթե այստեղ ունենք մի այսպիսի քաոս։ Մեզ տրված է ընդամենը 3 կողմերի երկարությունները։ Այստեղ միակ բանը, որ մենք կարող ենք ավել ասել, այն է, որ բոլոր անկյունները 90 աստիճան են։ Ահա այստեղ էլ է 90 աստիճան, այստեղ էլ, այստեղ է եւ այլն։ Բայց պարզ է, որ դու դա չեք կարող ասել բոլոր այս տեսակի խնդիրների համար։ Այս ենթադրությունը միայն այս խնդրի համար է։ Ես ուղղակի չեմ ուզել այստեղ բոլոր անկյուններում նշել, որ դրանք 90 են։ Լավ, հիմա հասկանանք, թե ինչպես ենք լուծելու այս խնդիրը։ Կասեմ, որ դրա հիմքում ընկած է մի հնարք, որը մենք անվանում ենք տեղափոխում։
Կոպիտ ասած, մենք վերցնելու ենք ահա այս կողմերը, օրինակ ահա այս կողմը կամ այս կողմը, եւ դրանք տեղափոխենք։ Եկեք ցույց տամ, որ ամեն ինչ ավելի պարզ լինի։ Ուրեմն, եկեք նախ տեղափոխենք բոլոր, կարելի ասել, այս հորիզոնական գծերը։ Ուրեմն, սա մենք կտեղափոխենք ահա այստեղ վերև։ Ահա, այս մեկը նույնպես կտեղափոխենք վերև։ Ահա, այս մեկը, ահա, այստեղ կստանանք սա, եւ վերջապես այս մեկը։ Ահա, կատարեցինք այս տեղափոխությունը։ Հիմա ուղղահայաց կողմերը։ Ահա, ուրեմն այս կողմը կգա ահա այստեղ, եւ այստեղ մի այսպիսի նրբություն, եկեք ազատ թողնենք ահա այս երկու կողմերը, դեռ դրանց չենք դիպչի, եւ եկեք տեղափոխենք ահա այս կողմը։ Ահա, եւ նա կգա ահա այստեղ։ Հիմա ինչ ենք անում այստեղ։ Մենք պարզը, որ կարող ենք շատ հեշտությամբ հաշվել այս ուղղանկյան մակերես պարագիծը, բայց մենք դեռ բաց ենք թողնելու այս երկու անգամ երկուսները։ Ահա, մենք այստեղ ունենք երկու բաց թողած կողմ, եւ ուղղակի մենք դրանք վերջում կգումարենք։ Այսինքն, նախ եկեք հաշվենք մեր պարագիծը, ուրեմն 2 անգամ 6 գումարած 2 անգամ 7, եւ վերջում այս ամենին մենք գումարենք 2 անգամ 2։ Ահա, արդյունքում ուրեմն 2 անգամ 6-ը 12, 2 անգամ 7-ը 14 եւ 2 անգամ 2-ը 4։ Ահա, եթե սա էլ գումարենք 12-ին 14 26, գումարած 4 հավասար կլինի 30։ Ահա եւ մեր բարդ պատկերի պարագիծը։